Երեք ժամը երկուսի կողմերը վատացել է, բերել են աշտարակ հիվանդանոց, ճիշտ է բարձր, շատ բարձր ձևով սպասարկել են, մենք շատ գոհ ենք տնօրինությունից, բժշկից, Ռոշան Նորայից, տնօրենը անգամ երկու անգամ այցելել է, շատ հոգատարակ Ռոշան Նորան, իր բժշկուհին. Մենք շատ գոհ ենք քույրերից էլ, ամեն սպասարկումից շատ գոհ ենք, պարզապես ապարատներ չկա, որ խոսքի ուզում ենք գլուխը նկարեն կամ ինչ-որ մի բան։ Ինքն էլ աշխարհ ճանաչված մարդ, ինքը ճանաչված մարդ, սպորտի բարբապարապար, աշխարհի չեմպիոն, մրցանակակիր, Հայաստանի կրկնակի չեմպիոն, Նազար Ալբարյան, Հարպի գյուղի բնակիչ, հա՞, ինչ ասպարեզում է, Բշամարդ, Ալբարյան Նազար, ազատ ոճին Բշամարդ, բոլորն էլ իրան ճանաչում են, մենք ուզենք, որ ավելի նորմալ լինի, դե չէ մենք սպասարկումից շատ գոհ ենք։ Ոնց է հիմա վիճակը։ Ինքը ինսուլտ է խփել, հիմա շատ թույլ վիճակում է, երկրորդ օրն է, չի կարում խոսալ, թույլ է, թույլ չեն տալիս, որ տեղափոխենք, իհարկե թույլ չեն տալիս տեղափոխել, որովհետև իրան չի կարելի, շարժը չի կարելի, առայժմ գոնե 3 օր։ Մա դու կոնկրետ ինչ եք ուզում։ Մենք ուզում ենք, եթե հնարավոր է խոսքի առողջապահության մինիստրությունն է կամ ինչ-որ ինքը ճանաչված մարդ, իրան օգնություն տան կամ տեղափոխեն համապատասխան, դե չէ մենք սպասարկումից շատ գոհ ենք ստեղ։ Չունեն հնարավորություն։ Սարքավորումներ, հա։ Սարքավորումներ իրանք չունեն, այո։ Ես շատ դժգոհ եմ այդ սարքավորումներից, սանտեխնիկայից։ Օրինակ ուզենանք, որ առողջապահությունը հիվանդանոցին օգնի ամեն հարցում, որ ասենք ինչպես հիվանդին, եթե չի կարելի տեղափոխել հիվանդանոց, մեր բժիշկները շատ լավ բժիշկներ են, իրանք համապատասխան օգնություն տան։ Ես մի բան եմ կարող եմ ասել, որ 5 տարի ես բուժվել եմ բժշկում Նորայի մոտ, ես շատ շնորհակալ եմ իրանից, ես կարող եմ ասել, որ նա ինձ համար ոչ թե բժշկուհի է եղել, այլ կարող եմ ասել, որ քույր է եղել, մայր է եղել։ Ուրեմն մեր Ալբարյանը հաշտարակում է հիմա գտնվում հիվանդանոցում, շատ գոհ են բժիշկներից, բժիշկների տարած ամեն ինչով օգնում են իրա մասին, բայց իրա մեծ մասշտաբային, բայց իրա մեծ բուժում է պետք, այս բուժումում ինձ թվում է ինքը չի կարա, այսօր ինքը այս վիճակի է, մեր հայ առաջին մարզիկները օլիմպիական խաղերի մրցանակակի 4-րդ տեղ, 68 տարի Մեխիկոյում, հիմա այս վիճակը, որ ֆինանսական հարց է, ինքը չի կարա այդ հարցը չունի, մենք խնդրում ենք, որ մի քիչ աջակցեն մեր Ալբարյանին, բուժում, լավ բուժում, լավ ապահով են, էլի, սենց մարդիկ մեր հայ ազգի համար շատ են, էլի, պետք է, դրա համար մենք եկել ենք, ուզում ենք, որ մեր Ալբարյանին նորմալ բուժում, թե կուս տեղափոխվի մի լավ հիվանդանոց, ինչ-որ բան, աջակցենք, էլի, մեր Ալբարյանին, լ Հառատ իրակը լուխը նկար են, եմեր տան են, որ իմանանք ինչ ուրում ապետ, հասան են դա կախրինցան էր ազարում։ Չում են հնարավում։ Կրկմում է իրամոտ, առավոտը նորից ինսուլտ է կրկվել, շմ շատ առակ իրանողություն ապետ։ Եթե պետք է, որ խնդրեմ, եթե պետք է մեկի չեն թող լավ մեր բարերարները, ես ուղակի խնդրում եմ մեր ռայոնն է, բժիշկները շատ լավն են, ես խնդրում եմ մեր բարերարներից, որ մի քիչ օգնություն ցույցաբերեն մեր աշտարակի հիվանդանոցին, որ բոլորս իրանք հասնեն։ Այս ինչ վիճակ, այս հիվանդանոցներս դեր ինչա։ Ես ուղղակի խնդրում եմ։ Հիվանդ կլավանա այս վիճակում։ Ճիշտ է օգնել, բայց հիվանդը չի լավանա։ Հիվանդը արդեն էլ չկա այդ։ Երեք օր հետո որ լավ լինի հիվանդը, որտեղ պետք է գնա, ոնց ես տնամ դրգեմ տամ, հնարավոր չի։ Ես ուզում եմ, որ իմ ամուսինը շուտ ապաքինվի, իմ երեխեքին պետք է ինքը։ Ամբողջ կյանքը նվիրել է պետության համար, մարդկանց համար, լուղացանց համար, ես ուղղակի խնդրում եմ բարձր հնարավորություն, բուժեք իմ ամուսնու, ինչ ասեմ, այլ ուրիշ բան չեմ, հուզված են, չեմ կարողանում։ Մենք խնդրում ենք օգնություն բարերարներից, ուրիշ ոչ մի բան, իր Ալբարյանի համար։ Թեկուզ հիվանդանոցի համար էլ։ Հա, այստեղ ուրեմ անհրաժեշտ պայմաններ չկա, իրան 100% բուժում է պետք, այստեղ այդ պայմանները չկա։
Ես հիմա ես իրանգամոցը չի կարող էլ իրան այդ պայմաններով բուժի, այս պայմաններով։ Իրան նորմալ բուժում ա պետք։